Սամվել Հակոբյան, Մերձավանի հիմնադիր, ապրում եմ 79 տարի ստեղ, ճանաչում եմ բոլորին, հարգված, սիրված, ժողովրդական, ամեն ինչի մասնակից եմ եւ ուրախության, եւ տխրության, մի ընտանիքի պես գյուղում եղել է սեր, միություն, հարգանք, վերաբերմունք։ Սկզբնական շրջանում գյուղը կազմված եղել 17 ընտանիքից։ Այդ 17 ընտանիքը մեր ծնողներն են, որ այսօր չկա, հանգուցյալ աշխարհում են։ Բայց այսօր իրանց ժառանգներն են, իրանց հետորդներն են, մարդիկ, որ Հայաստանի տարբեր ռայոններից տարիների ընթացքում հավաքվել են ստե, եղել է աղբրություն, հարգանք, սեր, միություն, դուռ փակել չի եղել, հարգանք ա եղել, մեկին նեղություն ա եղել, մարդիկ հասել են, հացով, ջրով, ամեն ինչով, փողով, գումարով, կյանքները դրել են, որպեսզի այս Մերձավանը դառնա մի համայնք, որը իրոք դառել է, բայց սաղ հիմա սաղ աշխարհը ճանաչում է ինչով, որպես Սիցիլիա։ Ես չեմ հասկանում, ոնց կարելի է մարդը իր տունը քնի ու չկարենա քնի, չկարենա սպասի, երբ պետք է լույսը բացվի, որ ես ինչ եմ ուզում ասած լինեմ։ Մարդիկ, որոնք խանգարում են մեզ, դա հիմնական արեցին ինչի համար, որովհետև Վալոդյան մի այնպիսի անձնավորություն էր, այդպես չի եղել գյուղում։ Կարող է 100 տարի հետո նոր ինչ-որ մի բան լինի, ծնվի, աշխարհ գայ ձևի ժառանգ բերի, որ մարդը իր կյանքը դնի իր ժողովրդի համար, իր հարևանի համար, բոլորի համար, իր ամեն ինչը նա արեց, որ մեր գյուղը, մեր համայնքը ծաղկանա, բարելավի, կյանք ունենա, բայց այսօր մարդիկ դավաճանի պես եկան իր հողում, իր հայաթում մարդին սպանեն։ Այդ սպանողները պետք է դատապարտվեն օրենքի կողմից, ժողովրդի կողմից։ Այս համայնքը կեսն է հավաքվել։ Չեն ապրելու դրանք ստեղ։ Ըղտոյանները ստեղ իրավունք չունեն ապրեն։ Պետք է իրանց տները ծախեն, թողեն, հեռանան։ Քանի շուտ է, թե չէ մենք մեր ձեռքով դատաստան անելու ենք։ Ես չանեմ, ես տարիք սառած մարդ եմ։ Ամեն վայրկյան կարամ իմ բաների, իմ համախմբած մարդկանց հետ անեմ ու քաշեմ, թող տանեն ինձ ինչ ուզում են անեն։ Բայց մարդ չի կարելի, վերջո վերջո օրենք կա, չէ՞։ Այս օրենքը թող գա։ Մեր օրենքը ինչի համար է։ Ամեն օր նախարար են փոխում, էս են անում, են անում։ Այդ նախարարը թող մտածի, որ օրենքը մարդիկ իրանց ստեղծել են, որ կարգ ու կանոն ստեղծեն ժողովրդի մեջ, որ այդ կարգ ու կանոնը գործի, ոչ թե մթաշաղ տան մարդկանց աչքերը թոց փչելով, սա կարգ չի։ Պետք է դատավորությունը լինի բոլոր մեր ժողովրդի առաջ, մասնակից դատեն մարդկանց ու վտարեն դրանց տեղից։ Ու ինչի համար, ով է զակասչիկը, ում կամքով են եկել այս մարդին իր ընտանիքի, իր տարածքի մեջ գյուլում։ Չի կարելի, վերջը վերջո խո մարդիկ հավ չեն։ Սա կարգ կանոն պետք է լինի, ժողովրդավարություն պետք է լինի։ Ամեն օր ստից տելևիզորով խոսում են, տուֆտիտ են անում, էս են անում, են անում, մարդկանց աչքերը փակելով չի կարելի։ Մարդ են, չէ, մարդիկ ապրում են, կյանք են տեսնում, ժողովրդականություն կա, սեր կա, միություն կա։ Ոնց կարելի է մարդկանց խաբել։ Մենք պահանջում ենք, ես գյուղի անունից ասում եմ, իմ ընտանիքի անունից, իմ բոլոր հարգող, սիրող ընկերների, հարազատների, մեր մերձավանան, այս մարդիկ պետք է պատժվեն, ոնց որ պետք է, պետության կողմից, օրենքով, զակոնով, ժողովրդի առաջ։ Եթե ժողովրդի առաջ չեղավ այս բանը, մենք ոչ մեկին չենք հավատում ու սա մեր համար պետություն չի։ Ավելի լավ է թուրքանանք, մեր ազգը վերանա, քան սես ձևի ապրենք։ Ես ուրիշ ասելիք չունեմ։ Եթե դրանից ավել ինչ-որ բան պետք է լինի, էլ ինչ պետք է լինի, արդեն ելավ պրծավ։ Ամեն ինչ արեցին։ Այս մարդը եկավ իր կյանքը զոհեց իր ժողովրդի համար։ Դրանից ավել բան կա։ Ոնց որ 40 օրյա պատերազմին կամ 5000 զինվոր տարան սպանին, Ղարաբաղն էլ տվեցին, հիմա այդ թուրքը վաղը թող գա մեզ էլ լրիվ, սա աղիս ինչ ուզեն անի, թող էտա։ Նույնը սրանք են անում, սա ոնց կլինի սես բան։ Սա չի կարելի, ժողովուրդ ջան, չի կարելի, պետք է մենք համախմբված ելնենք։ Մենք մի մարդու նման կանգնած մնալու ենք մինչև վերջ։ 70 տարի ստեղծվել է այս մեր Մերձավանը, ու տես 100 տարի էլ անցնի, 1000 տարի էլ պետք է գործի, պետք է գնա առաջ, պետք է լինի սեր, միություն, ընկերություն, հավատարմություն։ Այսքան բան։